Կարմիր թե սև, ընտրությունը քոնն է, խաղաց լոթեշ, ընտրիր արկղը, գուշակիր խաղակարտի գույնն ու կրկնապատկիր շահումդ, աճարաբեթ կետեյեմ, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ հարգելի հեռուստատեսի դիտողներ, 24 TV-ի ուղիղ եթերում ենք եւ 1-2 օրը հետեւում ենք վարչապետ Նիկոլ Փաշինյանի Միացյալ Նահանգների այցին, այնտեղ հնչած ուշագրավ շեշտադրումներին, որոնք օրակարգ ստեղծեցին հայաստանյան մեդիա տիրույթում, մասնավորապես ներքաղաքական ինչ-ինչ շեշտադրումներ։ Հենց այս զարգացումներից էլ այսօր զրուցելու ենք ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի մշտական ազգաժողովի նախկին նախագահ, պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանի հետ։ Պարոն Զաքարյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերին։ Շատ թեմաներ առաջ եկան, բերվեցին օրակարգ Փաշինյանի ելույթների, հայտարարություններից հետո։ Նախ, սակայն, ընդհանուր առմամբ ձեր գնահատականը ԱՄՆ նրա այցից է, ինչ տպավորություն ստացաք։ Ու այցը դեռ չի ավարտվել, հա, եթե համարենք, որ մասնակցությունը լինելու նաև ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի տարեկան գագաթաժողովի, բայց ըստ էության առաջին տպավորությունը հենց համայնքի հետ ունեցած հանդիպումից եւ նաեւ Մամլո ասուլիսից մեղմ ասած շատ բազմիմաստ է եւ նախ բարդ է հասկանալ, թե ինչով է պայմանավորված ասելիքը Սփյուռքին հայկական բացառության մի քանի շեշտադրումների, ինչու հենց անպայման պետք է այդ, այսպես ասած, մեծ շոուն կազմակերպել Լոս Անջելեսում, եւ եթե դա է լինելու մեր կառավարության հետագա ռազմավարությունը, ապա ուրեմն պետք է նաեւ մնացած բոլոր 120 համայնքներում էլ հանդիպումներ կազմակերպել, նման ոճով անդադար խոսել, դրա համար մի 5-6 տարին կարծում եմ բավական կլինի։ Բայց ինչ ենք մենք շահում դրանից եւ ինչա մեր Սփյուռքը շահում դրանից։ Մենք Սփյուռքի հետ շատ երկար ենք երկխոսում, շատ երկար ենք Սփյուռքի մասնակից դարձնում Արցախի, Հայաստանի խնդիրներին եւ ժամանակնա պրակտիկ ծրագրերից խոսել Սփյուռքի հետ, ոչ թե Սփյուռքին եւս ներքաշել Հայաստանի ներքաղաքական անցուդարձի մեղմ ասած, հա, այսպես անհանդուրժողականության ֆոնի վրա տեղի ունեցող փոխհրաձգությունների քաղաքական իմաստով, եւ չեմ կարծում, որ դրանից Հայաստանի Հանրապետությունը շահած է դուրս գալու, եթե մենք փորձում ենք Սփյուռքում եւս այսպես սլակներ ուղղել ներքաղաքական ինչ-որ հարթությունների վրա։ Ես ենթադրում եմ ասուլիսը նկատի ունեք Փաշինյանի, բայց նաեւ այդ Լոսանբանից այդ անդրահավաք կամ չգիտեմ ցույցի ելույթի ժամանակ որևէ նման բան չեղա։ Ցույցի ժամանակ այն էր, որ ըստ էության այդ ուղերձները առաջին անգամ չի, շատ համահայկական դիտում էին, ավելի շատ համահայկական։ Առաջին անգամ չի, որ Սփյուռքը լսում է։ Ես օրինակ շատ կողջունեմ, եթե Սփյուռքում դիներ կոնկրետ քննարկումներ Հայաստանում ներդրումային ծրագրերի վերաբերյալ, Արցախում ներդրումային ծրագրերի վերաբերյալ, ինչ պրակտիկ արդյունքային խնդիրներ են, եւ այս առումով հնարավոր կլիներ նաեւ գնահատել մեր կառավարության գործունեության էֆեկտիվությունը, Սփյուռքի հետ գործակցության հեռանկարները, եւ պետք է ասեմ, որ Սփյուռքն էլ բազմաշերտ է, եւ ժամանակ առ ժամանակ Սփյուռքը եւս փոխվում է։ Մենք պետք է կարողանանք որպես պետություն դա շատ նուրբ, միաժամանակ շատ նաեւ կարեւոր աշխատանք է Հայաստանի եւ Սփյուռքի միջեւ էֆեկտիվ հարաբերություններ կազմակերպելու համար։ Պարոն Զաքարյան, Փաշինյանը իր ելույթում նշեց, որ օրինակ յուրաքանչյուրը ձեզանից դիմելով Սփյուռքի ներկայացուցիչներին պետք է Հայաստանում բնակարան գնի։ Հիմա Հայաստանը ներկայացում է ոչ միայն Հայաստանի բնակչությունը, այլ ողջ 10 միլիոն հայ աշխարհասփյուռ հայությունը։ Սրանք ուղերձներ չեն, որոնք կմոտիվացնեն։ Տեսեք, ուղերձներ են։ Հիմա Հայաստանում մենք ունենք բավական թվով քաղաքացիներ, ովքեր որ դեռևս բնակարանային խնդիր ունեն։ Այս առումով ի՞նչ է անում Հայաստանի Հանրապետությունը բնակարանային ֆոնդն ավելացնելու համար, Հայաստանի Հանրապետության կառավարությունը մաչելի բնակարանային ծրագրերը զարգացնելու, ավելացնելու, մեծացնելու համար։ Եվ այս ֆոնի վրա Սփյուռքում էլ մարդիկ ըստու մտածում են, չէ՞, լավ ենթադրենք, էմոցիոնալ ֆոնը, այսինքն անընդհատ էմոցիոնալ ֆոնի վրա Սփյուռքին դեպի հայրենիք մղել, լավ, կարելի է, բայց անընդհատ դա չի կարող աշխատող լինել։ Պետք է համապատասխան պայմաններ ստեղծել, որպեսզի մարդիկ գան այստեղ, երբ որ իրենց ներդրում
ունները, իրենց բիզնեսը, իրենց շահութաբերությունը արդեն հայրենիքում տեսնեն, կարիք չկա իրանց ասելու բնակարան գնի կամ նոր տարուն արի Հայաստանում ամանորդ նշի։ Ինքը շատ ավելի մեծ հաճույքով եւ շատ ավելի մեծ կապվածությամբ եւ ոչ միայն ամանոր, այլ ամեն ինչն է այստեղ նշելու եւ աստիճանաբար դառնալու է Հայաստանի Հանրապետության լիարժեք քաղաքացի։ Դրա համար պետք է աշխատել, դրա համար խոսել պետք չի շատ։ Այդ աշխատանքային փոքրիկ արդյունք նշեց վարչապետ Փաշինյանը, օրինակ սահմանահատման 32 անգամ ավելացած սալդոն Հայաստանի մտնել դուրս գալու է։ Գիտեք, դրանք վիճարկելի թվեր են, ասենք ինչ հանշանակում մտնել դուրս գալ, այո, 2013 թվականից սկսած ամեն տարի Հայաստանում տուրիզմը զարգանում է։ Այդ տուրիզմի որոշակի հատվածը կազմում է նաև մեր Սփյուռքի հայրենակիցները։ Ես հիմա չեմ ուզում թվերի մեջ մտնել, կներեք, ես խոսում եմ Փաշինյանի ասացի երևույթը, երևույթին, այսինքն երևույթն ինքնին իներցիոն շարունակությունը եւ դա այդպես պետք է լինի։ Տարի ու կես իներցիոն։ Այո, ինչու ոչ։ Ինչու ոչ, Հայաստանը արդեն դառնում է գրավիչ պետություն, արդեն երկար ժամանակ туриզմի ուղղությամբ իրականացվող քարոշության եւ կատարվող աշխատանքների մասին։ Հետաքրությունները տարբեր կարող են լինել, բայց մենք խոսում ենք Սփյուռքի վերաբերյալ եւ մեր հայրենակիցներին չենք ուզում դիտարկենք որպես турист։ Մենք նախև առաջ մեր հայրենակիցներին ուզում ենք դիտարկել որպես կարող ուժեր, որոնց ներուժը Հայաստանի տնտեսության, ներդրումային միջավայրի եւ ընդհանրապես Հայաստանի անվտանգային միջավայրի նաեւ ավելացման բարելավման առումով իհարկե կարեւոր է, անվիճելի երևույթ է եւ դրա մասին բազմից ասվել է, միշտ է ասվել 30 տարիների ընթացքում։ Բայց անհրաժեշտ է, որպեսզի ինքը Սփյուռքը կարողանա ոչ թե բանավոր կերպով, այլ պրակտիկ եւ շոշափելի եւ շատ այսպես հաշվարկելի կերպով տեսնի, որ Հայաստանի Հանրապետությունում ներդրում անելը մի քանի անգամ ավելի շահավետ է, քան մեկ այլ երկրում, որտեղ որ մեր հայրենակիցներն ունեն ենթադրենք տարբեր բիզնես նախագծեր։ Այսինքն համահայկական ներուժի այսպես գեներացիայի լուրջ ակնկալիքներ չունեք ըստ էության։ Այս պահին, եթե մեր կառավարությունը շարունակի այսպես ներքաղաքական անկայունությունների հախուռն որոշումների այսպես PR միջավայրում իրականացնել քաղաքական եւ պետական կառավարում, ես չեմ կարծում, որ Սփյուռքին եւս հնարավոր է լինելու երկար ժամանակ այսպես մեծ ակնկալիքների դաշտում պահել։ Անհրաժեշտ են պրակտիկ գործողություններ, պրակտիկ ծրագրեր, մեծ ներդրումներ պետության կողմից ենթակառուցվածքների շարունակական զարգացման համար, ինչը այս տարի գրեթե չի արվել։ Եվ ընդհանրապես պետության կողմից ներքին կայունությանից սկսած մինչև անվտանգային խնդիրները։ Մի կողմից Փաշինյանը արտաքին քաղաքականության առումով բավականին վիճելի եւ ռիսկային գործողություններ եւ հայտարարություններ է անում, մյուս կողմից խոսում ներդրումային միջավայրի բարելավման կամ չգիտեմ ինչ որ թվերի թվաբանությունների մասին։ Սրանք մեկը մյուսի հետ փոխկապակցված են։ Հավասարակշռված ճիշտ արտաքին քաղաքականությունն ավ միայն հնարավոր նաեւ ավելացնել գրավչությունը ներքին եւ արտաքին կայունությունը։ Կայուն զարգացման խնդիրները, մենք դրա կարիքն ունենք այսօր։ Գանք արտաքին քաղաքականությանը, մասնավորապես հայ-ամերիկյան հարաբերություններին, այստեղ ինչ որակարգ ունենք եւ ինչ սпасել այս այցից։ Ես չտեսա որևէ օրակարգ եւ օրակարգի բացակայություններ, հենց նաեւ պատճառը, որ երկու հանդիպումներ ըստ էության նախատեսված չեն Փաշինյանի այցելությունով Միացյալ Նահանգներ։ Ապագայում ինչպիսին կլինի օրակարգը, դժվար է ասել։ Ես իմ մոտ այն տպավորությունն է, որ Միացյալ Նահանգների կառավարությունը, իշխանությունները դեռևս չեն կարողանում հասկանալ, թե ինչ լեզվով պետք է խոսել Փաշինյանի կառավարության հետ։ Ինչ են ցանկանում, որ նրանց կարճաժամկետ եւ երկարաժամկետ ծրագրերը, մտադրությունները եւ որքանով են այդ խնդիրները տեղավորվում հայ-ամերիկյան փոխշահավետ եւ փոխադարձ հետաքրություն ներկայացնող օրակարգի, երկկողմ հարաբերությունների օրակարգի մեջ։ Իսկ մենք կանխատեսելի ենք, հասկանալի ենք, այսինքն մենք ներկայացրել ենք մարդկանց, ինչ ենք մենք ոչ միայն Միացյալ Նահանգները, ընդհանրապես մեր որևէ գործընկերոջ հետ, այդ թվում նաեւ Եվրոմիության, այդ թվում նաեւ Ռուսաստանի Դաշնության հետ կարծում եմ, որ կանխատեսելի չենք, այլապես երկխոսություն կլիներ։ Մեր այսպես ունեցած հարուստ երկխոսությունը տարիների ընթացքում կուտակված, ձևավորված, որը նաև արտաքին քաղաքականության հաշվեք շրում նստում էր որպես կապիտալ, այսօր շատ այսպես թեթև ձեռքով մաշվում է։ Չասեմ, թե ընդհանրապես դատարկվել է, բայց այդ օրակարգում ավելի շատ պրոբլեմներ են ավելանում, քան փոխադարձ հասկացվածություն։
փոխադարձ վստահելիություն, գործընկերություն։ Ամերիկյան ուղղությունը շատ ավելին է կողմ, քան ձեր թվարկած այլ ուղղություններ։ Այստեղ ի՞նչն եք խնդիր տեսնում։ Ասացի, բացառապես մեր գրեթե չի իմ պատկերացում, գրեթե չի հասկանում, թե ինչ լեզվով պետք է խոսել։ Իսկ մենք կարող ենք ինձ գրավիչ։ Ի վերջո ձեր իշխանության օրոքել այնպես չէր, որ Ամերիկայի հետ փայլում էին։ Եթե համեմատության մեջ նայենք միացած ուղղությունները, բնականաբար միացած նահանգների հետ օրակարգը այսպես շատ ավելի հագեցած չէր, քան ցանկալի էր, բայց դատարկել չէր եւ այսպես սպասողական եւ հարցական ռեժիմի տակել չէր։ Կային ծրագրեր, կային խնդիրներ, կային օրակարգեր եւ այդ օրակարգերի շուրջ եւ դիվանագիտական կորպուսը եւ քաղաքական շրջանակները տանում էին աշխատանքներ։ Այսօր այդ աշխատանքները կարծես թե սառեցված վիճակում լինում։ Եվ մի նպատակ կա, որ ամենքեր փորձում է իրականացնել՝ բարձրաստիճան հանդիպում կազմակերպել Միացյալ Նահանգների ղեկավարությունը, ինչը կարծես թե չի ստացվում։ Հանդիպումներ նկարվելու համար որպես կանոն չեն անում եւ Միացյալ Նահանգների ղեկավարությունը այդ պրակտիկան չունի նկարվելու համար հանդիպումներ անել։ Հանդիպումները պետք է լինեն հստակ օրակարգով, պայմանավորվածություններով եւ հետեւանքային գործողություններով։ Դե եթե չկա օրակարգ, իմաստն է անում։ Բնականաբար հենց դա է, կարծում եմ, որ այդ հանդիպումները դեռևս չի ստացվում։ Փաշինյանը իր ասուլիսում խոսեց նաև հայաստանյան ներքաղաքական զարգացումներից, անցուդարձից, մասնավորապես Վանեցյանին, հա, ԱԱՀ նախկին արդեն պետին անդրադարձավ իր հայտարարությանը, որակելով հետևյալ տողերը, հա, որ ուրեմն Փաշինյանը նշեց, որ Վանեցյան իր ուսադիրները նետեց աղբամանը նման հայտարարություն անելով։ Վստահ եմ բոլորը գիտեն ինչի մասն է խոսքը, որ Վանեցյանի այն փոքրինչ սուր եւ կոշտ հայտարարությունը հրաժարականից հետո, որի այսպես եզրափակիչ ակորդը կանգառն էր, սթափեցնող կոչն էր։ Ձեր գնահատականը, ձեր դիտարկումը։ Առիթ ունեցել եմ ասելու եւս մեկ անգամ կրկնեմ, ակնհայտ է, որ կա եղել է որոշակի խնդիրներ, այդ խնդիրները կուտակվել են ժամանակի ընթացքում եւ տեղի են ունեցել նման պորտքում, այսպես ասած, քաղաքական իմաստով եւ կառավարման իմաստով։ Իհարկե, անկեղծ ասեմ, ցանկալի չի, որ այդ պորտքումը շարունակ հրապարակային դաշտում հայտնվի եւ այս փոխհրաձգությունը լինելով ավելի այսպես ծավալուն ընդգրկում բնույթ ստանա։ Ես ասում եմ, լավ հասկանալով ամենատարային միջավայրը եւ դրա հետեւանքային ազդեցությունը նաեւ մնացած բոլոր խնդիրների վրա։ Բայց այստեղ նաեւ հենց պակասում է Պաշինյանի համբերատարությունը եւ անդուրժողականությունը եւ խնդիրները նաեւ ոչ միայն հրապարակային դաշտ հանելու, այլ նաեւ շատ խնդիրներ, եթե դրանք կան, կուլիսներում լուծելու վարպետությունը։ Սա պետության ղեկավարի եւ ամենատարության պատասխանատուի, թիվ 1 պատասխանատուի կարեւոր հայտանիշ պետք է լինի, կարեւոր հատկանիշ պետք է լինի, ինչը գոնե մինչեւ այս պահը տեղի ունեցող զարգացումներում ցավոք չի երևում։ Սա շատ նուրբ խնդիր է։ Իսկ ով ասաց, որ Սերժ Սարգսյանի կառավարման ժամանակ կամ Ռոբերտ Քոչյանի կառավարման ժամանակ չեն եղել խնդիրներ կամ չեն եղել դժգոհություններ այս կամ այն պետական պաշտոնյայի նկատմամբ կամ չեն եղել բարդ խոսակցություններ, բայց այդ խոսակցությունները դուրս հանել, դարձնել համաշխարհային հանրության սեփականություն, ինչքանով արդարաց։ Ինչու համաշխարհային։ Իր ընտրազանգվածը հետ, իր ժողովրդի հետ մարդը թափանցիկ է։ Իր ընտրազանգվածը նորից եմ ասում, գուցե ինչ որ մի բարձում ըմբռնումով մոտիկանա, բայց միջազգային հանրությունը ասի, իսկ ինչ երաշխիք, որ համագործակցությունը կամ պետության հետ ներքին կայունության առումով ինչ որ մի լուրջ զարգացումներ չեն լինի եւ դրանով հենց ավելի երկար կսկսեն միացնել սպասման ռեժիմը։ Սա փոխադարձ փոխկապակներից, ոչ թե փոխադարձ, փոխկապակցված երևույթների մի ամբողջականություն։ Ընդհանրապես պետք է չմոռանալ, որ գամի այդպեսի ասույթ երջանիկ կառավարում է նա, ով երևույթների մեջ կապը հասկանում է։ Ինչքանով են երևույթների մեջ կապը հասկանում եւ նաեւ այդ երևույթների զարգացման հնարավոր բացասական հետևանքները գնահատում, սա է խնդիրը, որ շատ կարեւոր է։ Պարոն Զաքարյան ճուշացավ նաեւ Վանեցյանի պատասխանը Փաշինյանին, նա ասեց հետեւյալը։ Նա նկատի ունենալով Փաշինյանին խոսել է բաների մասին, որոնցից քիչ է հասկանում։ Սա
փոքրիկ էսպես կարճ մեջ վերում էր Վանիցանի պատասխանից Փաշինյանին, այնտեղ մի շարք այլ բաներ էր ասել, պոդքասթում եք ես սկսեմ խոսել, հա, տարբեր, այսինքն հիմնականում էս դիրքերից է խոսում Վանեցյանը։ Սա ինչպես է գնալ Վանեցյանի մոտեցումը։ Պատկերացրեք, դուք Ֆրանսիայի նախագահն եք եւ ձեզ զեկուցում են, որ Հայաստանի նախկին, հա, վերջերս հրաժարական տված ազգային հավատարմության ծառայության տնօրենը նման հայտարարություն։ Դեպքում Հայաստանի հետ հեռանկարային երկարաժամկետ ծրագրեր ունենալ ինչքանով կլինի, այսպես հիմնավորված։ Բայց միևնույն ժամանակ պետք է ասել, որ Վանեցյանի հայտարարությունը հետևանք էր Փաշինյանի հայտարարության։ Վանեցյանի փոխարեն ցանկացած մեկը կարող էր նմանատիպ կամ ավելի վատ կամ ավելի մեղմ հայտարարություն անել։ Հենց այս փոխհրաձգությունը, որ ես ասում եմ, չպետք է լինի եւ դրա, այսպես ասած, տոն տալը, եթե ժողովրդական լեզվով ասենք, պետք է ուղղակի թույլ չտա։ Այսինքն Փաշինյանն է տոն տալիս այս կարգին։ Ըստ էության, Միացյալ Վանեցյանի պատասխանն է, Վանեցյանի հայտարարությունը պատասխաններ Միացյալ Նահանգներում Փաշինյանի հայտարարությանը, որը եթե հիմա շարունակվի այսպես պատասխան, մենք կարող ենք շատ վատ պատկեր ունենանք մեր երկրի կառավարման առմամբ։ Գուցե սա է, որ պետքա ճիշտ ձևով եւ ուրիշ ճանապարհով լուծել այս խնդիրը ոչ թե հրապարակային դաշտում։ Բանջական, գուցե այս փոխհրաձգությունը ստեղծում է քաղաքական նոր կոնյուկտուրա, քաղաքական նոր բևեռներ, գործող իշխանության եւ արդեն անուղակի, այսպես Վանեցյանի դեմս նոր բևեռ։ Շատ հնարավոր է, բայց ինչ էլ որ լինի, դրանից Հայաստանի Հանրապետության առաջ։ Չէ, հեստերիությունը դառնալ նորմալ քաղաքական դիսկուրս է։ Այո, ռետորաբանությունը, բայց հիմա մենք ինչից ենք խոսում, անվտանգային միջավայրի եւ քաղաքական զարգացումից։ Դրան էլ ձև կա, ոնց որ ասում են, քաղաքական գործունեություն չի նշանակում մակիավելիություն, այսինքն նպատակն արդարացնում միջոցները։ Եվ այսպես այստեղ պետքա հասկանալ, որ մենք գործում ենք ոչ թե խմբային շահերի հետ, մենք միաժամանակ նաև ուղղակիորեն կամ անուղղակիորեն առնչվում ենք պետական եւ ազգային անվտանգության խնդիրների հետ, որը պետք է կարողանալ նաև ճիշտ հաշվարկել։ Ձեր ասած ես բոլորովին չեմ բացառում, շատ տեղին հարցադրում եք անում, բայց ծլարձակումներն է ձևով տալ ճիշտ չի։ Ես ուշագրավ մի մեկնաբանության հանդիպեցի, հա, Փաշինյանը Facebook-ում մեր փորձագետներից մեկն էր գրել, որ Փաշինյանը փաստորեն Վանեցյանի գործողությունները համեմատում է 91 թվականի Պուչիստների գործողությունների հետ։ Այս համեմատությունը ենթադրում է հարցածակում ստեղից նորմալ բանական մտածող մարդու համար։ Այս համեմատությունը ենթադրում է, որ Վանեցյանի պաշտոնակությամբ դավադրություն է կանխվել բարձակերտ։ Գուցե ըստ Փաշինյանի, եթե ավելի դաժան լինենք, ավելի ուրիշ հարցեր կտանք, բայց առնվազն դավադրության տեսությունը պետք է տեսության առումով կարող եմ ասել, որ գուցե եւ նաեւ այդպես է, ես ինքս չեմ դիտապետում այդ ինֆորմացիան եւ չեմ կարող որևէ բան հաստատել կամ շղթել, բայց միևնույն ժամանակ համեմատությունը ինքը մի փոքր այլ է, որովհետեւ ժամանակ այլ աշխարհակաղակական իրողություններ եւ զարգացումներ էին եւ դա վերաբերում էր մի ամբողջ հսկայական պետության սովետական միությունը կատունեմ, որտեղ բազմաթիվ նոր ձևավորվող սուբյեկտների եւ տարբեր քաղաքական հոսանքների հակասող շահեր կային եւ բնականաբար այս առումով վերլուծաբանը գուցե հենց դա է նկատի ունեցել, բայց մեր պետության պարագայում եւ այս իշխանապողությունից հետո տեղի ունեցող զարգացումները մի փոքր այլ տրամաբանություն ունեն։ Սա շատ նորմալ կլիներ, եթե բոլոր խնդիրները լինեին ողջամտության սահմաններում։ Շատ նորմալ կլիներ, եթե մենք ունենայինք կայուն կառավարում, եթե պետության վարչապետը շատ ավելի հավասարակշռված, շատ ավելի կայուն եւ ավելի այսպես նուրբ կարողանար իր քաղաքական ուղերձները հասցնել հասցեատերին, ոչ թե շարունակաբար այսպես լարելով, էմոցիաներ փոխանցելով, ինչ որ մարդկանց ինչ որ բան հասկացնելով կամ ինչ որ այսպես պրոզայիկ ելույթներով, ես կարծում եմ, որ դա ամենևին չի բխում այսօր գործող իշխանությունների երկարաժամկետ շահերից։ Ի վերջո, եթե ելնում ենք այդ տեսությունից, կարող ենք սпасել նաև
համապատասխան մարմինների իրավական գործընթացի, եթե նման բան է ասվում, այսինքն եթե պուչիստների հետ համապատվում է, ուրեմն դավադրությունը պետական հեղաշրջման փորձը կանխվում, հետևաբար, եթե այս հայտարարությունը լոկ խոսք չի, պետք է լինի իրավական գործընթաց։ Իրավական գործընթացը պարզելու համար, որ չկա, դրա համար պետք է փաստերը ստուգել եւ հիմնավորել։ Ես նույնպես եմ ասում, ես ինքս չգիտեմ ինչի մասին է խոսքը, հետեւաբար նաեւ չեմ կարող ասել իրավական գործընթաց պետք է լինի, թե չպետք։ Ես ասված ծանրակշիռ խոսքի ենթադրյալ զարգացումներն եմ ասում։ Հիմա չծանրանանք կոնկրետ վերլուծաբանի վերած օրինակի վրա, մենք պետք է կարողանանք, այսինքն առաջին հերթին իշխանությունները պետք է կարողանան հստակ, նաև ներքին կառավարությունը, եթե կան դավադրություններ, կան խնդիրներ, որոնք ոչ էապես կարող են վտանգել մեր երկրի ներքին կայունությունը եւ պետությանը տանել նոր տուրբուլենտ զարգացումների, բնականաբար պետք է նաև համապատասխան իրավական հետևանքներ լինեն, բայց ես եմ ասում, դա չպետք է ծառայեցվի անձնական շահերին։ Այս թեմայով մի հարց էլ ու մտնենք վերջաբան։ Ուրվագծվում է քաղաքական արդեն դաշտը իշխանությունի դեմս Փաշինյանի եւ Վանեցյան։ Թե դեռ շուտ է այս մասին։ Դեռ վաղ է խոսել, որովհետեւ ընդդիմությունը շատ ավելի ցանակշիռ դեմքեր եւ կառույցներ ունի։ Ի դեմս ու ուստում քիչ չեն անդիմադիր դաշտում գործող եւ շատ էֆեկտիվ եւ շատ կառուցողական գործող։ Դե խոսում ենք իրական մրցակից։ Ամեն ինչ գիտեք, որ այսինքն քալիա 10 կուսակցության անունել ես կտամ, բայց դա ոքանով։ Իշխանությունները քաոսային իրավիճակում բավականին մեծ, այսպես վստահության պաշար ձեռք բերեցին ու հիմա այդ պաշարը սպառում են ոչնչի դիմաց։ Այսինքն էմոցիաների դիմաց սպառվում է այդ պաշարը, իմ դիտարկմամբ ճիշտ է, չի ավարտվել, դեռևս հասարակության մեջ կան մարդիկ, ովքեր որ ջատագովն են գործող իշխանությունների, բայց այնուամենայնիվ վերականորեն նվազել է եւ մաշվել է։ Հիմա այդ պաշարը կամ անդիմադիր հատվածը, ով ավելի շուտ կգեներացնի եւ որ քաղաքական ուժը կկարողանա իր համար նոր սոցիալական հնարաններ ստեղծել եւ այդ սոցիալական խմբերի անունից արդեն պայքարել քաղաքական պայքարի մասին խոսքը, որպես ընդդիմություն, դա ժամանակը ցույց կտա, կարծում եմ, որ դեռևս վաղ է ասել, որտեղ անհատները ընդդիմություն եւ հակակշիռ չեն լինում։ Բարի, վերջին թեման, Արցախյան հմտիչ եւ ընդհանրը նախորդ գիշեր կանխվեց դիվերսիոն փորձ, պարոն Զաքարյան, տևական ժամանակեր չկար, հանգիստ էին, սթրված էին, ինչպես ասում են։ Մերոնք հետ են շփորտել Թշնամու դիվերսիոն խմբին, կարծեմ մի դիակել հետները տարել են։ Ձեր հատկապես փոխնախարար եղած ժամանակահատվածում շատ էին դիվերսիոն փորձերը, առնչվում էին դրանք ուղակի եւ անուղակի տարածաշրջան առանցքային գործ չի այցելությամբ, հիմա ինչ փոխվեց լավես, երկար դաթարից հետո ինչ եղավ ու նորից ակտիվացավ։ Ասենք երկար դաթարից հետո ըստ էության Դուշանբեի վերելակի նորից պետք է անդրադառնանք, ինչ-ինչ բանավոր պայմանավորվածություններ, որի մասին մենք զգուշացնում ենք, բազմիցս ասել ենք, որ երկար կյանքունն ու չի կարող, մենք պետք է կարողանանք եւ արտաքին քաղաքականության մեջ եւ արաբաղյան կառավարման գործընթացում եւ ուժային գործոն ամենք շարունակաբար զարգացնել եւ միշտ անպահել, սա հենց այդ դրսևորումներն են, որ Ադրբեջանը վաղ թե ուշ նորից սկսելու է ցավոք անցնել իր նախկին վարկաբանությանը, սահմանին լարվածություններ եւ տարբեր ոտնձգություններ կազմակերպել։ Գեցեն մերոնք կարողացել են շատ գրագետ եւ ճիշտ ժամանակին նախանշել, կանխորոշել եւ նաեւ ճիշտ դիրախավորել տեսանկարահանման արագ արձագանքել եւ արագ կերպով միանգամից խեղդել հնարավոր զարգացումները։ Դա շատ էական եւ կարեւոր է եւ նորից եմ ասում, գեցեն մեր զինված ուժերը քաղաքական առումով պետք է տեսնել, թե հետագա զարգացումներն ինչպեսին պետք է լինեն։ Եվ սա Հասանովի վերջին հայտարարությունը ինչ որ առումով, այսպես կարելի է նոր զարգացումների ազդանշան համարել։ Ճիշտ է, հին երկն է երկվել էլի, որևէ այսպես նորություն ինքը չկա։ Հասանովը այնքան, բայց որոշակի դաթարից հետո նորից խոսել նման ոճով եւ խոսել արդեն այսպես
հրավերի տեսքով, դա իհարկե մանա, բայց պետք է ասեմ, որ ցանկացած զարգացումների դեպքում մեր քաղաքական համակարգը բոլորը պարտավոր են ուղղակի կանգնել իշխանությունների կողքին եւ փակել բոլոր տիպի հնարավոր ոտնձգությունների ճանապարհը։ Որևէ ներքաղաքական շահ, ներքաղաքական ամբիցիա այս հարցում արդարացված ուղղակի չի լինելու։ Դե փառք Աստծո, այստեղ կարծես խնդիր, որպես այդպեսին չկա էլ, իշխանության մեջ կան ուժեր, որոնք այդպես չեն մտածում, որովհետև իրանց համար իրանց սորոսն է կարևոր եւ մնացած։ Այդ ուժերը կխեղդվեն համահայկական բարձակը, բայց ես այո, ճիշտ եք, վստահ եմ, որ այդ ուժերը շատ արագ կխեղդվեն, Աստված մի հարցը, երբ որ վտանգը շոշափելի դառնա։ Այդ ամենայնիվ, եթե Հասանովի մտքի գոհարները թողնենք հանգիստ, պարբերաբար երևի թե ափդեյթի կարիք ունի, ասում է իր սեփական լսարանին։ Սա, եթե քաղաքականապես վերլուծենք, վկայությունը նրա, որ մենք երկխոսում ենք Բաքվի հետ, թե ճիշտ հակառակը, փակուղում ենք։ Դե երկխոսելու ժամանակ էլ, երբ որ մենք երկխոսում ենք, ելի նմանատիպ զարգացումներ եղել է, դրա համար մենք միսկի խմում մեր հատկապես ապրիլյան մարտական գործողություններից հետո մեր մոտեցումը կտրուկ փոխվեց եւ նախագահ Սերժ Սարգսյանը մի քանի անգամ կարևորեց եւ շեշտադրեց հնարավոր չէ մի ձեռքով բանակցել, մի ձեռքով կրակել։ Հիմա քանի որ բանը Փաշինյանն է, հիմա քանի որ, այո, նույն բանն ասել է նաեւ Փաշինյանը եւ դա օբյեկտիվ իրականություն է, կրկնել է այն ինչ որ օբյեկտիվ իրականություն է։ Եվ քանի որ բանակցային գործընթացում այսպես որևէ տեղից նախաձեռնողականությունը կարծես թե բացակայում է, գոնե ես հրապարակային դաշտում դա չեմ տեսնում, գուցե արտգործնախարարությունը այլ կարծիք ունենա այս առումով, բայց որևէ նախաձեռնողականություն ոչ Ռուսաստանի կողմից, ոչ Ֆրանսիայի կողմից, ոչ Միացյալ Նահանգների կողմից կարծես թե չկա եւ այս առումով մենք պետք է կարողանանք նաև որոշակի մտահոգություններ արդեն դրսևորենք, որ խաղաղ կարգավորումը եւ բանակցությունները միշտ այլընտրանք են եղել ուժի կիրառման։ Եվ ուժի կիրառման բացառման նպատակով անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանը պրոակտիվ նախաձեռնողական քաղաքականություն շարունակի, այդ թվում նաև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման գործընթաց։ Պրոակտիվ ենք, դեռ ոչ, ցավոք ոչ։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, այսպիսին էր այսօր հայցեքարտը, հյուրընկալել էինք ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախկին նախագահ, պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանին։ Շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։